բան է, բան է, մեխանիզմ, կառույց է, հա։ Սպասել, որ պիտի բարեփոխվեն, փոխվեն կամ չէ, ինչ նրանք ստանան, իրենք անեն։ Երևի թե նրանք տվողները այս անգամ այլ նպատակներ ունեին կամ մի քիչ ավելի խելոքացին են կամ մի քիչ ավելի հեռու նայեցին եւ այսպես վարվեցին, հա։ Եթե այդքան բան, իսկ ոստիկանությունից չի կարող բան պահանջել, չեք ուզում իրանցից, այ քեզ բան։ Ոստիկանությունը, բայ, որ երկրի ոստիկանն է, լավ չեմ հասկանում։ Սկզբից Բիբինից էին ինչ-որ բան պահանջում, հիմա ոնց որ էլ այդքան էլ չեն պահանջում Բիբինից։ Հիմա պահանջատերը ըստ ձեզ ո՞վ է, ումից պետք է պահանջեն իրանց այդ խնդիրները լուծեն։ Ոչ, հիմա պահանջել պետք չի, պետք է գնալ տուն, լույսը անջատել մի ժամով, վերջ։ Պետք է վնաս տալ, պետք է խփել գրպանի։ Նրանց, դա իմ, ես էներգետիկայի բան չեմ հասկանում, բայց եթե նստեն, էլի արեթեղ էլ մասնագետները, ովքեր որ հասկանում են այդ լույսից բան, մտածեն, թե ինչպես անել, որ ժամերին անջատվի լույսը, ովքեր դա, ով կազմակերպի եւ դա ավելի ճիշտ այսպես քայլ կլինի։ Թե չէ պահանջել Բիբինից։ Բիբին ինչ անի, Բիբինը, ես չգիտեմ, թե ով է։ Բիբինը այդ 100 000-ի խնայողությունը իր մի մեքենայի երևի դռան արժեքը կլինի, ասենք։ Գիտեք ինչ, իրանք իրանց գրպանի զաժիգալկայի փողներ են հաշվում, տես մի նայեք։ Հա, ասենք այդ մի մեքենայի բան ով ասում, որ իր համար տես դա թքածում է մի մեքենայի արժեքին դրով։ Այսօր 100 000 հոգի կանջատի, վաղը 300 000 կանջատի, մյուս օրը գործարանները կմիանան, օրական մի ժամ անջատեք հոսանքը, դժվար է։ Դժվար է կազմակերպվելը, ասենք բոլոր այդ կազմակերպությունները եւ մտահոգ մարդիկ հայտնի, ովքեր որ կարող են դա կազմակերպել, անել, այդ մեխանիզմը պետք է ստեղծվի, ինձ այդպես է թվում։ Այդպես լավատես եք դարձել, որովհետև այս միահամուռությունը ձեզ ցույց տվեց, որ 100 000 մարդ կարա անջատի, այդ լավատեսություն ձեզ որտեղ է։ Ես միշտ լավատես եմ եղել, հիմա եմ ուղղակի։ Դուք գնում եք այնտեղ։ Ես